Ողջույն սիրելի հայրենակիցներ, ողջունում ենք բոլորին, ովքեր հավաքվել եք այսօր հայրենիքի փրկության շարժման կոչով Բաղրամյան պողոտայում, գնաք մի բան ասեմ, այսօրվա ամբողջ հարավակին բոլոր բանախոսներին խորհուրդ կտամ մեջքով կանգնել դեպի ազգային ժողովը, գործչանող պետական փող ստացող դարմայեդիպես ազգային ժողովի նախագահ քաղաքական մեծամասնությանը մենք կանգնում ենք թիկունքով, ժողովուրդը առամարում է նրան։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես նշեցի, կապանում ևս մեկնարկել է իզորակցություն հայոց բանակի, նրա հրամանատարական բարձրագույն կազմի և Նիկոլ Փաշինյանի երաժարականի պանջով հանրահավաքը։ Վստահ եմ իմ աուր եթերով շատ շատերը դիտում են, այնտեղից էլ կա ուր եթեր, եկեք ողջունենք մեկ-մեկու, Հայաստանը մեկ է, ժողովուրդը մեկ է, և ժողովրդի պահանջը մեկ է, առանց թուրքի Հայաստան, առանց թուրքի Հայաստան, առանց թուրքի Հայաստան, առանց թուրքի Հայաստան։ Սիրելի հայրենակիցներ, փետրվարի 25-ին առավոտյան Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետի գլխավորությամբ բանակի ողջ հրամանատարական կազմը հանդես եկավ զգաստաստող հայտարարությամբ, հայտարարություն, որի բովանդակությունն է հայ ժողովուրդ մեր անվտանգությունը գտնվում է խարխլում վիճակում, մեր երկիրը գտնվում է վտանգավոր վիճակում, որի գլխավոր մեղավորը այս կառավարությունն ու անձամբ Նիկոլ Փաշինյանն է, և նրանք պետք է հեռանան։ Նրանք այդ արտահայտություններն արել են նաև ոչ հրապարակային, բայց լսող չի եղել, երևի ստիպված էին նաև հրապարակային հայտարարություն անել։ Եզակի դեպք է մեր երկրի պատմության մեջ, կամ միակ դեպքն է, երբ ստեղծվել է մի վիճակ, որ ժողովուրդը ոտքի է կանգնել բանակի կողքին ընդդեմ իշխող քաղաքական ուժի և վարչապետի աթոռը զբաղեցնողի։ Սա լինելու է վերջին դեպքը, որ այսպիսի պառակտում են լինելու, որ կարող է երկրի վարչապետի աթոռը զբաղեցնողը իշխող ուժը դեմ դուրս գալ մեր երկրի միակ գերաշխավորի, որպեսի լինի միակը։ Դրա համար է ժողովուրդը ոտքի կանգնել մեկ պանջով, առանց թուրքի Հայաստան, առանց թուրքի Հայաստան, Երեք Իշխան Սաղաթելյանը երթի ընթացքում կոչ արեց Պահեստազորի գեներալներին, գնդապետներին, Պահեստազորի սպաներին գալ Բաղրամյան պողոտա, նաև իրենց վրաններով, նաև իրենց համազգեստերով, շքանշաններով կանգնելու ժողովրդի կողքը, աջակցելու հայոց բանակին, կանգնելու հայոց զինված ուժերի և նրա բարձրագույն հրամանատարական կազմի կողքին։